I have the honor now of inviting His Excellency Prime Minister Pashinyan to address the meeting. Thank you, ladies and gentlemen. I will speak Armenian, so please take reference. Վերակառուցման եւ զարգացման բանկի մեծարգող տիկին նախագահ, պատվիրակությունների հարգելի ղեկավարներ, հարգելի ներկաներ. Ողջունում եմ վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի տարեկան ժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունը։ Մեզ համար պատիվ է հյուրընկալել Եվրոպական հեղինակավոր այս կառույցին, որի անդամ է Հայաստանը եւ որի հետ գործընկերությունը բարձր ենք գնահատում։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը վերջին տարիներին մեծ վերելք է ապրում։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից մինչև օրս Հայաստանի տնտեսությունը աճել է գրեթե 30%-ով։ Պետական բյուջեի եկամուտները աճել են ավելի քան 91%-ով։ Ստեղծվել է շուրջ 200 000 աշխատատեղ, որը ընդհանուր աշխատատեղերի թվի մոտ նշանակում է մոտ 37% աճ։ Միջին անվանական աշխատավարձը 2017 թվականի համեմատ աճել է շուրջ 87%-ով։ Մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն գրեթե կրկնապատկվել է։ Եվ հաշվի առեք, որ այս ընթացքում նաև COVID-ի համաճարակ ենք վերապրել, 44-օրյա պատերազմ, հումանիտար ճգնաժամ եւ 100 000-ից ավելի հայերի բռնագաղթ Լեռնային Ղարաբաղից, Հայաստանի Հանրապետության ավելի քան 240 կիլոմետր ինքնիշխան տարածքների օկուպացիա, ներքաղաքական եւ տարածաշրջանային սրացումներ։ Բայց հենց վերը նշված տնտեսական ցուցանիշների շնորհիվ ենք կարողացել դիմակայել բոլոր նշված մարտահրավերներին։ Պիտի արձանագրեմ, սակայն, որ նշված տնտեսական ցուցանիշները արձանագրվել են հենց 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության բերած փոփոխությունների եւ ժողովրդավարական բարեփոխումների կուրսից կառավարության չշեղվելու շնորհիվ։ Հեղափոխությունից հետո է, որ Հայաստանում բոլոր տնտեսվարողները ազատ առանց սահմանափակումների տնտեսական գործունեություն ծավալելու հնարավորություն ստացան։ Մինչ այդ Հայաստանի Հանրապետությունում տնտեսության առավել շահութաբեր ճյուղերը փաստացի քվոտավորվում էին ստվերային եղանակով, շատ ապրանքների ներմուծումն ու արտահանումը հնարավոր չէր առանց քաղաքական իշխանության թույլտվության։ 2018 թվականից ի վեր այդ երևույթները արմատախիլ են արվել Հայաստանից, և հիմա մեր երկրում շահույթ կարող են ստանալ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն դրա համար անհրաժեշտ հմտություններ, ունակություններ և ցանկություն։ Հենց այս մարդկանց շնորհիվ է զարգացել տնտեսությունը, աճել պետական բյուջեի եկամուտները, և այդ մարդիկ են մեր երկրի զարգացման լոկոմոտիվը։ Տնտեսական աճի վրա իհարկե տարբեր գործոններ են ազդում, բայց Հայաստանում մեծ հաշվով տնտեսական աճի տեմպը ուղիղ համեմատական է ժողովրդավարական բարեփոխումների ընթացքին։ Մենք էականորեն կրճատել ենք ստվերը, անզիջում պայքար ենք մղում կոռուպցիայի դեմ։ Transparency International կազմակերպության կոռուպցիայի ընկալման գլոբալ համաթվում Հայաստանի Հանրապետությունը 2018 թվականից ի վեր 45 կետով առաջընթաց է գրանցել, 107-րդ տեղից տեղափոխվելով 62-րդ հորիզոնական։ Հարգելի ներկաներ, այս բոլոր զարգացումների արդյունքում Հայաստանի տնտեսության պոտենցիալը էականորեն աճել է, և այդ պոտենցիալի իրացումը մի նոր մարտահրավեր է մեր երկրի համար, որտեղ այդ պոտենցիալի պատշաճ իրացումը կարևորագույն նշանակություն ունի մեր երկրի հետագա զարգացման տեսակյունից։ Այս խնդրի լուծման համար մենք 3 առանցքային անելիք ենք պատկերացնում. կրթության ոլորտի բարեփոխումներ, ինստիտուցիոնալ կարողությունների զարգացում, խաղաղության օրակարգի իրացում։ Կրթության ոլորտում մենք բովանդակային և ֆիզիկական ենթակառուցվածքների լավարկման ամենաակտիվ փուլում ենք։ Ընդունել ենք նախադպրոցական կրթության և հանրակրթության նոր չափորոշիչները և ձեռնարկել ուսուցիչների ատեստավորման գործընթացը, որի առանցքային նպատակներից մեկը ուսուցիչների աշխատավարձների կրկնապատկումն է որակավորման ստուգման եղանակով։
Նաև կրթության հասանելիությունը հանրապետության ողջ տարածքում ապահովելու համար ձեռնարկել ենք 500 մանկապարտեզի 300 դպրոցի կառուցման աշխատանքները եւ ի դեպ այս ծրագրի իրականացման ճանապարհին հաճախ զգում ենք հենց կրթության ոլորտի պետական եւ մասնավոր ոլորտներում ինստիտուցիոնալ կարողությունների բացերը։ Ամեն դեպքում ուշադրության է արժանի այն փաստը, որ 2017 թվականի համեմատ 2024 թվականին կրթության ոլորտի բյուջետային ֆինանսավորումը ավելի քան կրկնապատկվել է, ավելի կոնկրետ ավելացել է 119%-ով։ Գիտության ֆինանսավորումը 2017 թվականի համեմատ ավելացել է 147%-ով, եւ այստեղ էլ գիտնականների աշխատավարձերի երբեմն երապատկման պրոցեսներ են ընթանում։ Այս համատեքստում հատուկ կարևորություն ենք տալիս մասնագիտական կրթության եւ ուսուցման, ինչպես նաեւ բարձրագույն կրթության բարեփոխումներին։ Մենք ակադեմիական քաղաք նախագծի քննարկումների ակտիվ փուլում ենք։ Գաղափարը հետեւյալն է. զրոյից կառուցել ակադեմիական քաղաք, որը կդառնա երկրի բուհական եւ IT կենտրոն, ինչպես նաեւ ինտելեկտուալ ժամանցի սիրված վայր։ Ներդրողների ուշադրությունը ցանկանում եմ հրավիրել այս նախագծի վրա, որի գլխավոր հատակագծի պատրաստման աշխատանքները շուտով կավարտվեն։ Կրթության ոլորտի բարեփոխումները առանցքային են մեզ համար, որովհետև կրթության նոր ворակը անհրաժեշտ է մեր երկրի հետագա առաջընթացը ապահովելու տեսակետից։ Կրթությունը նաև գործիք է ժողովրդավարությունը, հակակոռուպցիոն վարվելակարգերը, ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումը ապահովելու համար։ Ի վերջո, այս բոլոր օրակարգերի շուրջ աշխատանքը անում են մարդիկ, եւ որքան շատ են բարձր որակավորում ունեցող մասնագետները, այնքան ավելի հեշտ է իրագործել ցանկացած անգամ ամենահավակնոտ նախագիծ։ Բայց գաղափարը միայն այն չէ, որ հաջորդ ցերունդը կրթության անհամեմատ բարձր մակարդակ ունենա եւ ավելի մրցունակ լինի գլոբալ եւ տեղական աշխատաշուկայում եւ այդպիսով ավելի մրցունակ դարձնի մեր տնտեսությունը։ Խնդիրն այն է, որ կրթության ոլորտի բարեփոխումների ընթացքում մենք նույնպես սովորում ենք եւ ընդհանրապես կրթության ոլորտի մեր ռազմավարական հայեցակարգը կրթությունը ցկյանս գործընթաց եւ պետական գաղափարախոսություն դարձնելն է։ Ինչպես արդեն ասացի, բարեփոխումների զարգացման օրակարգի իրացման ճանապարհին մենք շատ հաճախ զգում ենք մեր կրթական համակարգի կրթության նկատմամբ մեր արմատացած վերաբերմունքի բացերը, ինչպես պետական, այնպես էլ մասնավոր ոլորտում։ Մասնավոր ոլորտը նույնպես այսօր բարձր որակավորման մասնագետների կարիք է զգում, եւ սա հաճախ հարկավոր է արտադրության ինքնարժեքը նվազեցնելու, նոր շուկաներ մտնելու, արտադրության եւ աշխատանքի ստանդարտները զարգացնելու համար։ Իհարկե, կառավարությունը այս ամենին ուղղված ծրագրեր է իրականացնում, բայց նաև այդ ծրագրերը իրականացնելու եւ լավարկելու մեր կարողությունները զարգանալու կարիք ունեն։ Իսկ զարգացումը հնարավոր չէ առանց կրթության, առանց սովորելու։ Առանց սովորելու հնարավոր չէ ոչ մի ստեղծարար փոփոխություն։ Արդեն խոսեցի խաղաղության օրակարգի մասին, բայց առանց սովորելու հնարավոր չէ խաղաղ ապրել նույնպես, որովհետև մեր տարածաշրջանի որոշ երկրներ, օրինակ Հայաստանը եւ Ադրբեջանը, խաղաղ համակեցության փորձ եւ գիտելիք չունեն։ Անկախության առաջին օրերից նրանք հակամարտության մեջ են եւ քաղաքական բանակցություններից, խաղաղության սկզբունքներից անդին կա մի կարեւոր նախապայման՝ սովորել խաղաղ ապրել, ինչը չափազանց բարդ գործընթաց է, որովհետև կրկնում եմ, թե մենք, թե Ադրբեջանը չգիտեն դա ինչ է, ինչպիսի տեսք ունի։ Ադրբեջանի դեպքում Հայաստանի, Հայաստանի դեպքում Ադրբեջանի հետ խաղաղ ապրելը անծանոթ երևույթներ են։ Իսկ այն, ինչ չգիտես, առաջ է բերում անորոշություններ, մտահոգություններ, լարվածություններ, որոնք դու հասկանալիորեն բանաձևում եւ ընկալում ես քո ունեցած պատմական փորձի վրա։ Իսկ պատմական փորձն ասում է, որ դա հնարավոր չէ։ Ահա այստեղ է, որ գալիս է սովորելու անհրաժեշտությունը, որովհետև մարդկության պատմության պատմական փորձը մարդկությանը պիտի ասեր եւ համոզեր, որ դիեզերք թրջել հնարավոր չէ,
Եվ դա իրոք հնարավոր չէր այնքան ժամանակ, քանի դեռ մարդկությունը չսկսեց սովորել տիեզերք թռչել, ու հիմա տիեզերք թռչելով ոչ ոքի բացարձակապես չես զարմացնի։ Իսկ դա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ մարդկությունը սովորելով սկսեց ձևավորել գործիքներ, որոնք հնարավոր դարձրին այն, ինչ նախկինում թվում էր անհնար։ Այդ սովորելու ընթացքում մարդիկ են այրվել խարույկների վրա, բայց դրանից երկրագունդը չի դադարել պատտվել և սովորելու գործընթացը կանգ չի առել։ Հայաստանի և Ադրբեջանի պարագայում նույնպես խաղաղ ապրել սովորելու գործիքների կարիք ունենք։ Այդ գործիքներից մեկը կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագիծն է, որի կարևոր կետերից մեկն այն է, այս նախագիծը միայն Հայաստանին և Ադրբեջանին չի վերաբերվում, բայց եթե այս համատեքստում նայենք, կարևոր կետերից մեկն այն է, որ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց համար բացում են ավտոճանապարհները, երկաթգծերը, միմյանց տարածներով խողովակաշարել էլեկտրահաղորդման գծեր, մալուխներ անցկացնելու հնարավորությունը, միմյանց տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության հարգման հիման վրա, հավասարության և փոխադարձության սկզբունքով։ Տարածաշրջանային կոմունիկացիոն ուղիների բացման այս սկզբունքները համաձայնեցվել են 2023 թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Ադրբեջանի նախագահի իմ և Եվրոպական խորհրդարանի նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ տեղի ունեցած հանդիպման ժամանակ և հրապարակվել են վերջինիս կողմից։ Իսկ միմյանց տարածքային ամբողջականությունը Հայաստանն ու Ադրբեջանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում պայմանավորվել են ճանաչել 1991 թվականի Ալմաատայի հռչակագրի հիման վրա։ Այդ հռչակագիրը ստորագրել են նախկին խորհրդային միության 12 հանրապետությունները, որպեսզի արձանագրեն, որ նախ խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ, և այդ պահին խորհրդային հանրապետությունների միջև գոյություն ունեցած վարչական սահմանները վեր են ածվում պետական սահմանների, որովհետև խորհրդային հանրապետությունները դառնում են անկախ պետություններ։ Ահա 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են, որ Ալմաթայի հռչակագիրը պետք է երկու երկրների միջև սահմանազատման հիմքը լինի։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը այս օրերին մեկնարկել է, և պետք է դառնա այն գործիքներից մեկը, որ Հայաստանին և Ադրբեջանին կսովորեցնի խաղաղ ապրել։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հարգելի նախագահ, պատվիրակությունների հարգելի ղեկավարներ, հարգելի ներկաներ, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար և հաջող աշխատանք եմ մաղթում վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի տարեկան ժողովին։ Շնորհակալ եմ։